իրա գործակալների են նման քան հայաստանի քաղաքացիների, հա, ում ի նկատի ուներ ձեր կարծիքով։ Գիտեք, դուք ինձ հարց եք տալիս, որ այդ հարցը պիտի ուղղեիք Նիկոլ Փաշինյանին։ Ես Նիկոլ Փաշինյանը չեմ։ Ինձ եւս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ պատգամավոր հետաքրքիր է, թե ում նկատի ուներ Նիկոլ Փաշինյանը։ Ուստի նույն հարցը հարգարժան գայանե, կարող եմ ուղղել ձեզ, սիրելի գայանե, իսկ ում ի նկատի ուներ Նիկոլ Փաշինյանը։ Ձեր տեսադաշտում կա՞ այդպիսի գործ։ Ես անկեղծ ասած չեմ, ես այնքան կարևոր գործեր ունեմ հիմա որպես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ, որ ես չեմ մտածել, այսինքն այդ ուղղությամբ նստել եւ մտածել, թե ով է շպիոն։ Կներեք, ես այս պահին նախ առաջին հերթին դա իմ գործառույթների մեջ չի մտնում։ Եթե մարդու իրավունքների հանձնաժողովում ԱԺ կանոնակարգով կավելացվի գործառույթ բացահայտել քաղաքական գործիչ գործակալներին, ես վստահեցնում եմ ձեզ, որպես պարտաճանաչ պատգամավոր, ես այդ խնդրով կգամ։ Տիկին Զորոբյան, 3 կառավարությունից մի կարևոր հաստատ հաստահոսք է դերձեցնում, որի Նիկոյանը փոխարչապետելից եւ Ատոմ Ջանջուկազյանը ֆինանսների նախարարի ստորագրությամբ վարչապետին է ներկայացվել փաստը հանրական, որով պետք է 10,000 աշխատակից պետական համակարգից կրճատվի։ Դուք ինչ գիտեք այս մասին։ Ես մտահոգի չէ եւ ես հարցը մտածում եմ, որ վաղ անպայմանորեն հարցի պատասխանի ժամանակ կառավարության առաջ պիտի բարձրացվի, իսկ նաեւ մտահոգի չէ ձևակերպումը, որ 10,000-ի կրճատումը եւ միգուցե բառացի չէ մեջ բերեմ, բայց կսպասարկի, կնպաստի պետության շահին։ Գիտեք, ինձ համար անհասկանալի ձևակերպում է, թե ինչպես կարող է աշխատատերի 10,000 մարդ նշանակում է 10,000 ընտանիք, այդքան ուրեմն մարդու կրճատումը նպաստել Հայաստանի Հանրապետության շահին։ Միգուցե հարգարժան նախարարները եւ փոխվարչապետը ունենան իրենց բացատրությունը Հայաստանի շահ եւ գործազրկություն այդ ուղիղ կապը տեսնելու։ Ես կարծում եմ վաղը կառավարության հետ հարցու պատասխանի ժամանակ մենք հնարավորություն ունենանք։ Տիկին Զորոբյան, դուք կոմ եք, որ Հայաստանը